Երևանում հյուսիս հարավմայրուղու հարևանությամբ շուրջ 140 հեկտար հողատարածքի վրա մեկնարկել է ամենախոշոր թաղամասի կառուցման աշխատանքները։ Թաղամասն իր մեջ ներառում է բնակելի և հասարակական նշանակության շենքեր, ինչպես նաև հիմնվելու է կենսական նշանակության անտառ պուրակ։ Թաղամասում կառուցվելու են տարածաշրջանային նշանակության բիզնես կենտրոններ, հյուրանոցներ, մարզառողջարանային, սպորտային համալիրներ, առևտրի և ժամանցի կենտրոններ, գերժամանակակից բազմապրոֆիլ դիագնոստիկ կենտրոն և ուռուցքաբանական հիվանդանոց։ Բնակիչների քաղաքակիրթ և հարմարավետ կենսակերպի կազմակերպման նկատառումներով շենքերի առաջին հարկերը նախատեսված են ծառայելու որպես սրճարաններ, ռեստորաններ, մանկական ժամանցավայրեր, կենցաղ սպասարկման տարաբնույթ օբյեկտներ։ Բնակելի միկրոշրջանն ապահովված է լինելու ուսումնակրթական և մշակութային առաջին անհրաժեշտության սպասարկման հաստատություններով։ Մանկապարտեզներ, դպրոցներ, պոլիկլինիկա, դեղատներ, կապի բաժանմունքներ և բանկերի մասնաճյուղեր։ Թաղամասի սահմաններում հիմնվող շուրջ 20 հեկտար մակերեսով անտառ պուրակը, ջրային ավազանները, բակային տարածքների կանաչապատ տարածքները թաղամասին ապահովելու են էկոլոգիական բարձր ցուցանիշներ։ Դեֆանս Հաուզինգ, այստեղ դու տանն ես։ Սա առաջին տեսահոլովակներ, պետք է ասել, որ սա անչափ կարևոր նախագիծ է և այս տարածքի, նորակառույց տարածքի 80%-ը պետք է կանաչապատվի։ Ես կարծում եմ, որ նման տարածք կանաչապատելու համար ջրի մեծ ծախս է պահանջվելու։ Այդ հարցը արդեն լուծված է, ամբողջ տարածքի ջրագծերի կառուցումը արդեն սկսված է։ Կարելի է։ Ներս արի աղջիկս։ Մենք քեզ էինք սպասում աղջիկս։ Հաջորդ հոլովակը պատրաստ է։ Իհարկե, սա է։ Իսկ առաջին հոլովակը հավանեցիք։ Հա, շատ լավ է, շատ։ Իսկ ինչ տեսակի ծառեր են լինելու։ Շատ տեղին հարց տվեցիք։ Ասեմ, որ հիմնական ծառատեսակները բերված են Իտալիայից, սոսիներ։ Լինելու են նաև եղևնիներ։ Դա լավ է։ Ուզում եմ տեղեկացնել, որ ծառերի առաջին խմբականակը արդեն տեղադրվում է։ Եվ նախատեսված կենտրոնական այգի պուրակը շահագործման կհանձնվի այս տարվա վերջին։